2025 թվականի և ծննդյան թվի էներգիաների համադրումը։ Այս տեսահոլովակը երրորդն է 2025 թվականի մասին։ Եթե դուք չեք դիտել նախորդ երկու հոլովակները, նայեք, որպեսզի ընդհանուր պատկեր ունենաք 2025 թվականին ինչ էներգիաներ են ազդելու մարդկանց վրա։ Այս տեսանյութում մենք կխոսենք 2025 թվականի մասին հոգեբանական թվաբանության տեսանկյունից։ Կխոսենք նաև այն մասին, թե ինչպես համադրել 2025 թվականի էներգիաները մարդու ծննդյան ամսաթվի էներգիայի հետ։ Մարդկանց մոտ, ովքեր դիտել են իմ վերջին երկու հոլովակները, այս հարցը հավանաբար առաջացել է։ Նման հարցեր կային մեկնաբանությունների մեջ, և ես որոշեցի ստեղծել այս տեսանյութը։ Խորհուրդ եմ տալիս, որ վերջին 3 հոլովակների բոլոր հիմնական մտքերը գրեք տետրում և ժամանակ առ ժամանակ նայեք, եթե ցանկանում եք հասկանալ և հիշել, թե ինչ էներգիաներ կգործեն 2025 թվականին յուրաքանչյուր մարդու համար, և դուք կկազմեք ձեր գործողությունների ծրագիրը 2025 թվականի համար։ Յուրաքանչյուր մարդ առաջին հերթին հետաքրքրված է իրենով և իր կյանքով։ 2025 թվականի թվերի գումարը 2 գումարած 0 գումարած 2 գումարած 5 հավասար է 9։ Նշանակում է, որ 2025 թվականի թիվը 9 է։ 9 խոսում է ինչ-որ գործընթացի ավարտի մասին, սա արդյունքների ամփոփում է։ 2025 թվականի տարածքի մաքրում է։ Մենք կարծես նայում ենք նախորդ ժամանակաշրջանին, ամփոփում, միգուցե ինչ-որ բան պետք է դեն նետել։ Յուրաքանչյուր մարդ կունենա իր դեն նետելիքը։ 9 ընդհանուր առմամբ խոսում է հոգևոր աճի մասին։ Սա այն տարին է, երբ մարդիկ հոգևոր աճի կարիք կունենան։ Եթե կարճ, հոգևոր աճը սեր է և ճշմարիտ գիտելիքներ։ Սեր ձեր, Արարչի և ուրիշների հանդեպ։ Հոգևոր աճը չի կարող արգելվել։ Այն կընթանա յուրաքանչյուր մարդու ներսում։ Ուստի շատ կարևոր է, որ մարդը արթնանա և զբաղվի իր զարգացումով, որպեսզի չխաբվի կեղծ քարոզիչների կողմից, որոնք այսօր չափազանց շատ են։ Իսկ ով չի արթնանա, նրանց կփորձեն արթնացնել որոշակի իրադարձություններով, իսկ ոմանց պարզապես հրաժեշտ կտան։ 9 խոսում է կարևոր նախագծերի ավարտի, կյանքի փուլերի ավարտի մասին։ Ինչ-որ մեկի մոտ անձնական կյանքում կլինի հարաբերությունների ավարտ։ Այստեղ մարդու համար կարևոր է ներել։ Հին պատմություններն ու վիրավորանքները թողնելու անհրաժեշտություն կլինի։ Շատ կարևոր է հնարավորինս մաքրվել, քանի որ այս տարի կլինի տարածքի մթնոլորտի մաքրում։ Առաջին հերթին մարդու մտավոր տարածքի մաքրում, այնուհետև ամբողջ երկրի մտավոր տարածքի մաքրում, և իհարկե կլինի վերափոխում ամբողջ հասարակության մակարդակում։ Ընդհանրապես աշխարհն կդառնա բազմաչափ։ Կարևոր կլինի սոցիալական արդարությունը, բարեգործությունը, իմպաթիան, մեծահոգությունը։ 9 իմաստուն է, ճգնավոր, վանական։ Ըստ այդմ, դա նշանակում է գիտելիքների, փորձի, հմտությունների ձեռքբերում և փոխանցում։ Եթե նայենք 9-րդ արկանի նկարին, ապա սա ճգնավոր է, լամպեր կրող իմաստուն, որը լուսավորում է բոլոր մարդկանց և առաջին հերթին իր ճանապարհը։ 9 պատասխանատու է կյանքի իմաստը գտնելու համար։ Կյանքի իմաստի որոնում, ճանապարհի որոնում և առաքելության որոնում։ Առաքելությունը ոչ թե մեկ մասնագիտության, այլ ներուժի բացահայտում է բազմաթիվ ուղղություններով, այնպես որ մարդկանց համար մեծ հնարավորություններ է բացվում։ Ինչ է նշանակում, երբ ասում ենք մաքրում է լինելու։ Այստեղ նկատի ունենք, որ մաքրվում է մարդկանց մտածելակերպը մեծ բացասական էներգետիկ զանգվածից։ Հետևաբար դուք պետք է մաքրեք ձեր ուղեղը բացասական մտքերից, բացասական պատկերներից։ Մարդիկ ամբողջ աշխարհում դիտել են հոլիվուդյան ֆիլմեր և հավաքականորեն, նայելով այդ ֆիլմերը,
ամբողջ աշխարհում ստեղծել են իրականության այն տարբերակը, որը նրանք տեսել են ֆիլմերում եւ որը մենք ունենք այսօր։ Մարդիկ չունեն աշխարհի իրենց դրական պատկերը, որը կպահեին իրենց գլխում եւ կմտածեին դրա մասին, եւ մենք ունենայինք այլ իրականություն։ Այս տարի պետք է փորձել գրել եւ պատկերացնել դրական իրականություններ, եթե ուզում ենք աշխարհը ավելի լավը դարձնել։ Մենք եւ մեր իրականությունը այն է, ինչ մենք տեսնում ենք, ասում ենք, լսում ենք, ուտում ենք, ինչ պատկերներ ենք պահում մտքում եւ ինչ հուզական վիճակում ենք գտնվում։ Եթե մենք փորձ կատարենք եւ ամբողջ օրը գրենք 50 տղամարդկանց եւ 50 կանանց, թե ինչ են նրանք խոսում ամբողջ օրվա ընթացքում, եւ հետո լսենք, ապա արտահայտված բառերի եւ մտքերի ավելի քան 50%-ը կունենան բացասական իմաստ, բացասական հույզերով։ Կան մարդիկ, ում մոտ բացասական արտահայտություններն ու մտքերը հասնում են 100%-ի։ Դրա մասին պետք է մտածել։ Սա աղբ է, որը պետք է դեն նետել։ 2025 թվականից մարդիկ պետք է սկսեն փոխել իրենց վատ բնավորության գծերը դրականի։ Ավելի երջանիկ դառնալու համար պետք է փորձել լինել դրական հույզերի մեջ։ Մեր մտքերում պահել դրական պատկերներ, մտքեր եւ չտրվել սուտ քարոզիչներին, որը մենք այսօր շատ ունենք։ Կեղծ քարոզչությունը ձեր ընկերներին ներկայացնում է որպես թշնամիներ, իսկ թշնամիներին որպես ընկերներ։ Բարեկամ երկրները ներկայացվում են որպես թշնամի, իսկ թշնամի երկրները որպես բարեկամ։ Աշխարհը կարծես շուռ է եկել։ Այդպես չի կարող շարունակվել։ Դրա համար էլ այն ամենը, ինչ խանգարում է աշխարհի դրական զարգացմանը, դուրս կմղվի։ Հետևաբար դուք պետք է զբաղվեք ձեր զարգացմամբ, բարձրացնեք ձեր տարբերակումը, որպեսզի ճիշտ որոշումներ կայացնեք ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Յուրաքանչյուր մարդ ունի իր աշխարհը, իրադարձությունների իր տարբերակը։ Նույնիսկ եթե մարդը գտնվում է բացասական իրադարձությունների մեջ, եթե նրա գլխում ամեն ինչ լավ է, նա կարող է լավ ապրել։ Եվ կան մարդիկ, ովքեր կարող են սայթաքել ուղիղ տեղում։ Հիմա եկեք խոսենք, ինչպես համադրել 2025 թվականի էներգիաները ծննդյան ամսաթվի էներգիաների հետ։ 2025 թվականի թիվը 9 է։ Իսկ եթե ուզում եք իմանալ ամեն մարդու թիվը 2025 թվականին, պետք է վերցնել նրա ծննդյան օրվա թիվը, ծննդյան ամիսը եւ 2025 թվականը։ Ձեր ծննդյան տարվա տեղը վերցնում եք 2025 թվականը եւ հաշվում եք ինչպես օրինակում։ Եթե տարվա թիվը 1 է, 2025 թվականը ինքնին բոլորի համար 9 է եւ ավարտման տարի է բոլոր մարդկանց համար։ Բայց մարդը նայում է իր տարվա թիվը 1 է, իսկ 1-ը ցիկլի սկիզբ է, նոր փուլ, նոր նախագծեր, նոր աշխատանքներ, ինչպես համադրել այս երկու հակառակ էներգիաները։ Այս տարի 1-ի համար նոր փուլի տարի է, բայց աշխատանքի եւ կարիերայի հետ կապված հնարավոր է ինչ-որ գործընթացների ավարտ։ Այսինքն, հնարավոր է, որ նա թողնի իր հին աշխատանքը եւ գնա նորի, կամ մեծ նախագծի մեջ լինեն փոքր գործերի ավարտ։ Մեկը ավելի հաճախ կարիերայի, հաջողության եւ աշխատանքի մասին է։ Մեկը կարող է ստեղծել նախագիծ, բայց այստեղ ինչ-որ բան փոխի։ Միգուցե նա ինչ-որ նախագիծ է ստեղծել, բայց բուն նախագծում ինչ-որ բան ավարտվել է։ Եթե տարվա ձեր թիվը 2 է, 2 տարի է, որը պատասխանատու է գործընկերության, թիմում լինելու ունակության, համախոհներ փնտրելու, միասին ինչ-որ բան անելու եւ դիմացինի կարիքները լսելու ունակության համար։ 2-ի մեջ կարող են լինել երեխաների ծնունդ, երեխաների բեղնավորում, գտնել զուգընկեր, եթե նա չկա։ Դա հնարավոր է դուստր ձեռնարկությունների ստեղծում եւ պահանջվում են այնպիսի հատկություններ, ինչպիսիք են դիմացինին լսելու ունակությունը։
Ինչ է ավարտվում երկուսի մոտ։ Ավարտումները կարող են տարբեր լինել։ Օրինակ, տղամարդն ինքնին նախաձեռնող է առաջնորդական հատկանիշներով, եւ նրա համար դժվար է 2 տարին ապրել, քանի որ նա եսասեր է եւ նրա համար դժվար է լսել դիմացինի կարիքները։ Երկուսի ժամանակ նրան կարող է գործից ազատեն, քանի որ նա փոխզիջման չի գնացել, նա դիմացինին չլսեց, նրա այտարարկը չհասկացվեց եւ նրան աշխատանքից հեռացրեցին։ Ինչ որ թույնավոր հարաբերություններ կարող են ավարտվել, եւ այստեղ հարաբերությունները տարբեր են։ Եթե օրինակ 6-ը գործընկերոջ հետ հարաբերությունների մասին է, ապա 2-ը հարաբերություններ են աշխատանքի մեջ, թիմում, որպեսզի ինտրիգներ չլինեն բամբասանքներ։ Այս ամբողջ բացասական պատմությունները պետք է ավարտին հասցնել։ Ավարտել երկակիությունը, ինտրիգները, բամբասանքները։ Սկսելու համար հարկավոր չէ թիմում պահպանել թունավոր քննարկումներ եւ սովորել լսել ձեր գործընկերոջ կարծիքները։ Հակառակ դեպքում դուք կարող եք նրան կորցնել։ Եթե փոխզիջման չեք գնում, չեք մտածում ձեր զուգընկերոջ կարիքների մասին եւ չեք լսում նրա կարծիքը, դուք նույնիսկ կարող եք կորցնել ձեր զուգընկերոջը։ Եթե տարվա ձեր թիվը 3 է, 3-ը ինքնին ինքնաարտահայտման եւ ստեղծագործական տարի է, երբ նա միանգամից շատ ծրագրեր է ուզում եւ տարբեր ծրագրեր է իրականացնում։ Կամ նա երազում է երգել իր ամբողջ կյանքը եւ հենց հանկարծ 3-ի տարվա մեջ նա սկսեց երգել։ 3-ը պատասխանատու է նաեւ երեխաներ ունենալու, ճանապարհորդելու եւ սովորելու համար։ Դա նոր բան սովորելու մշտական ցանկություն է։ 3-ը ընդհանուր առմամբ սիրում է նորություն, ուրախություն, միջոցառումներ, ցուցահանդեսներ, ներկայացումներ, բեմ, դերասանություն, այսինքն այնտեղ, որտեղ մարդը իրեն զգում է բեմում։ 3-ի տարվա մեջ կարելի է ինքնադրսևորվել։ Բացասականում 3-ը վշտի մեջ է, հուզմունքի մեջ է եւ որպես հետևանք փող չկա։ Իսկ դրականի մեջ ընդհակառակը նա պետք է ուրախություն բերի։ Ինչ է պետք 3-ին բաց թողնել։ 3-ը պետք է տեսնի, թե ինչ բեռ է գալիս անցյալից, ինչ գործեր արդեն արդիական չեն, ինչ անիմաստ ծրագրեր կան, եւ թողեք այն ամենը, ավարտեք։ Եթե դուք ինչ-որ բան սովորել եք, փորձեք դրանից օգուտ ստանալ։ 3-ը պետք է ավարտի չերևալու գործընթացը, այսինքն պետք է դրսևորվի։ Տխրությունն ավարտելու համար պետք է ավելի շատ ուրախանալ։ Եթե 3-ը ուրախ է, ապա նա փող ու հաջողություն ունի։ Եթե ձեր տարվա թիվը 4 է, 4-ը ընդհանուր առմամբ շատ կայուն թիվ է, եւ եթե մարդը 1-ի ժամանակ տնկել է, 2-ի ժամանակ սпасել է միջև հողի տակից դուրս գա ծիլը, 3-ի ժամանակ ծիլը դուրս է եկել, ապա 4-ի ժամանակ ձևավորվում է ծառը։ Այսինքն սա արդեն կոնկրետ ուրվագծված ձև է, որը պետք է ի հայտ գա։ Հիմք, որը կառուցվում է հաջորդ տարիների համար, այսինքն ըստ էության 4-ը պարզապես շենքի հիմքն է։ Կյանքի բոլոր ոլորտներում, փողի, հարաբերությունների եւ բիզնեսի։ Այսինքն բիզնես գործընթացների կառուցում, եթե խոսենք բիզնեսի մասին, անշարժ գույքի գնում, շինարարություն, այսինքն մարդը պետք է ամեն ինչում կառուցի այդ հիմքն ու կայունությունը։ 4-ի տարում չի կարելի ավանտյուրիստական նախագծերի մեջ մտնել, քանի որ դրանք կարող են ռիսկային լինել նրա համար։ 4-ը պահանջում է այնպիսի մոտեցում, որտեղ դու պետք է շատ աշխատեք կայուն, միապաղաղ, բայց ըստ ժամանակացույցի։ Տարին ինքնին ասում է, որ դուք պետք է շատ ուշադիր լինեք ձեր ֆինանսների նկատմամբ։ Հաշվարկեք, թե որտեղ ինչ ներդնել, ամեն ինչ ռացիոնալ պլանավորել։ 4-ը պետք է վերանայի իր խնայողությունները, իր ներդրումները, գուցե դրանք պետք է տեղափոխել մեկ այլ տեղ։
4-ի համար ավարտվում է ժամանակահատվածը։ Անցյալ տարի 3-ի տարի էր և ծրագրերը ընթացքի մեջ էին, իսկ այժմ այն կայունությունը ավարտվում է և կարծես կայունություն է գալիս։ Այն, ինչ նրան ճոճում էր, այն, ինչ նրան անկայունություն է տալիս, այդ ամենը 4-ի տարում պետք է հեռացնել, թողնել այն ամենը, ինչ կայունություն է տալիս նրան։ Իհարկե, մի մոռացեք ստեղծագործական բաղադրիչի մասին։ Մարդը ունեցել է մտքեր և այդ 4-ի տարում պետք է սկսել ստեղծել ձև։ Ավարտվում է միտքը և սկսում է ձևը, այսինքն մտքերը պետք է ձև ստանան։ Եթե ձեր տարվա թիվը 5 է, 5-ը փոփոխությունների, արկածների տարի է։ Նա հոգնել է 4-ի ժամանակ աշխատանքի մի օրինակությունից և ուզում է ազատվել։ Միտքը ազատություն է ուզում։ Ազատության ցանկությունը բերում է նրան, որ ի հայտ են գալիս նոր ճյուղեր, նոր ուղղություններ։ Բիզնեսում դա նոր ուղղություններ, նոր հնարավորություններ, կամ աշխատանքում փոխում է իր ուղղությունը։ 5-ը պետք է ավարտի իրավական փաստաթղթերի ձևակերպումը, քանի որ կարող են լինել բացասական մոտեցումներ։ 5-ը ուսուցիչ է, իմաստուն է, ուստի ցանկություն է առաջանում սովորել, կամ ինքն է սովորեցնում ուրիշներին։ 5-ի տարում ավարտվում է այն, ինչը մարդուն դարձնում է ոչ ազատ։ Ավարտման եզրին գտնվող հարաբերություններում պետք է ավելի զգույշ լինել, նավանավանդ հարաբերությունները խզելիս։ Վաղուց ուզում էր ամուսնալուծվել, բայց հենց հիմա մեծ ցանկություն առաջացավ դա անել։ Եթե ձեր տարվա թիվը 6 է, 6-ը պատասխանատու է արվեստի, գեղեցկության, ներդաշնակության համար։ 6-ը պատասխանատու է անձնական հարաբերությունների համար։ Զուգընկեր գտնելու հնարավորություն կա։ Տարբեր իրավիճակներում պետք է ուշադրություն դարձնել ընտանիքին։ Եթե կա թույնավոր միջավայր, ապա ամենայն հավանականությամբ այդ հարաբերությունները կավարտվեն։ 6-ի տարում կարող է լինել ավարտ, որը կապված է սիրելիների, երեխաների, հարազատների հետ հարաբերությունների հետ։ Լավ հարաբերություններ կառուցելու համար պետք է ավարտել նախկին հարաբերությունների պատկերները։ Ասենք նախկին ընկերոջ կամ զուգընկերոջ հետ ունեցել եք լավ կամ վատ հիշողություններ։ Հիմա դուք պետք է ավարտեք նախկին հարաբերությունները նույնիսկ ձեր մտքում, որպեսզի նոր գործընկեր գա, և որ նորի հետ ամեն ինչ լավ լինի։ Եթե դուք նույնիսկ մտքում չեք ավարտել անցյալի հարաբերությունները, ապա նոր զուգընկերը կլինի այնպեսին, որ ձեզ կսովորեցնի մի բան, որը կապված է անցյալ հարաբերությունների հետ։ Որպեսզի ձեզ հաճույք պատճառեք 6-ի տարում, պետք է գեղեցիկ հագնվեք։ Կարող են լինել ինտիմ հաճույքներ։ 6-ի փողը կգա տարբեր հաճույքների միջոցով։ Եթե ձեր տարվա թիվը 7 է, 7-ի տարում մարդը մի փոքր խորանում է ինքը իր մեջ։ Նա մի փոքր նման է 9-ին, բայց խորանալով իր մեջ, մարդը կարծես ուսումնասիրում է իր ներաշխարհը։ Մարդը կցանկանա ուսումնասիրել իր և դիմացինի ներքին աշխարհը։ Ինչ-որ մեկը սկսում է աշխատել տոհմի հետ, ինչ-որ մեկը գնում է հոգեբանների մոտ, ինչ-որ մեկը ինքն է դառնում հոգեբան, ինչ-որ մեկը գնում է թվային հոգեբանություն, ինչ-որ մեկը գնում է հետազոտության, ինչ-որ մեկը որոշում է դառնալ գիտնական, ինչ-որ մեկը գնում է սովորելու։ Որոշ ոչ ավանդական հոսանքները նույնպես 7-ի մասին են։ 7 տարի է, երբ մարդը չի կենտրոնանում փողի վրա, նրա համար փողը երկրորդ տեղում է։ 7 տարի է, որը պահանջում է որոշակի ներքին արժեքների վերանայում, այն ինչ տեղի է ունենում մարդու ներսում։ Գործընկերոջը կարող է թվալ, որ իր գործընկերոջ մոտ ինչ-որ բան այն չէ։ Նա մի տեսակ սառն է, իսկ նրա մոտ 7-ի տարի է։ 7-ի տարում մարդը ուզում է հանգիստ մտածել։
բայց չի կարելի ինքնակնդատության մեջ մտնել, որպեսզի դեպրեսիա չլինի։ Ինչն է ավարտվում 7-ի տարում։ Իհարկե, կա հին համոզմունքների ամբողջական վերանայում, ավելորդ հնացած արժեքներից ազատում, հնարավոր է արժեքների փոփոխություն։ Եթե մարդը ծնվել է ամսի 16-ին, ապա օրինակ արժեքների փոփոխությունը կստացվի քանդման միջոցով։ Այսինքն մարդը կսկսի կարծես մաքուր էջից, սկսում է ապրել նորից և ստիպված կլինի չկառչել նյութականից։ Եթե ձեր տարվա թիվը 8 է, ում թիվը 8 է, այդ մարդը կարող է ստանալ պարգևներ, դրամական պարգևատրում, կարիերայի աճ, հաջողություններ, և իհարկե եթե նա նախկինում ցանել է, ծառ է տնկել, այսինքն ինչ-որ բան արել է, ապա այժմ 8-ի ժամանակ արդեն բերքը կհավաքի։ 8-ի տարում մարդը հնարավորություն ունի ստեղծել նոր նախագծեր, նոր բիզնեսներ։ Ինչ է կարող կորցնել 8-ը։ Նա կարող է կորցնել իր հեղինակությունը և սնանկ դառնալ, որովհետև եթե մարդը չի կատարել խոստումը, ինչ-որ մեկին թալանել է, այսինքն եթե ինչ-որ վատ բան է ցանել, ապա կստանա ոչ պիտանի արտադրանք։ Ըստ էության, սա բերքի տարի է, երբ մարդը ստանում է այն, ինչ ցանել է։ Եվ այդ պատճառով այստեղ շատ կարևոր է ասել միայն լավը, խոստանալ այն, ինչ կարող եք իրականացնել, չանդրադառնալ միայն նյութականին։ Օրինակ, եթե 8-ի մարդը ստեղծում է բիզնես և միայն հոգ է տանում փողի մասին, և մինչ այդ նա հոգ էր տարել միայն փողի մասին և չէր մտածում թիմի մասին, այն արտադրանքի մասին, որը նա ստեղծում է, ապա 8-ի տարում նա կարող է սնանկ դառնալ։ 8-ի տարում մարդը կարող է կորցնել բիզնեսը, փողը և փառքը։ Որպեսզի 8-ի տարում այդ ամենը չկորցնի, նա պետք է հարգի օրինականությունը, ամբողջականությունը, ազնվությունը, առաջին հերթին ազնվությունը ինքը իր հետ։ Նա պետք է մտածի ուրիշների մասին, հասարակության մասին։ Ինչ են ստանում մարդիկ ձեր բիզնեսից, ինչ օգուտ եք բերում մարդկանց։ Եթե մարդը հետևում է այս ամենին, ապա փողը կգա այն չափով, որքան նա արժանի է, որքան գումար է նա պատրաստ ընդունել իր գլխում։ 8-ը փողի թիվ է, բայց շատերը քիչ են վաստակում, քանի որ գլխում նրանք չեն կարող իրենց մեծ գումար թույլ տալ։ Նրանք կարծում են, որ եթե շատ գումար վաստակեն, ապա բացասական սցենար կլինի իր կյանքում, և նրա ենթագիտակցությունը փրկում է նրան և փախչում է այդ իրադարձություններից։ Բայց 8-ը ոչ միայն բիզնեսի մասին է, այլ նաև հարաբերությունների և այլ ոլորտներում նույնպես ինչ-որ բան տեղի կունենա։ Բայց առաջնահերթությունը ֆինանսներն են։ Եթե ձեր տարվա թիվը 9 է։ Եթե մենք խոսում ենք 9-ի մասին, ապա սա ցիկլի ավարտման տարի է։ Այստեղ անձի անհատական ցիկլի ավարտման տարին է, և միևնույն ժամանակ 9-ի տարում ավարտվում է ցիկլը ամբողջ աշխարհում։ Սա կրկնակի ավարտ է, տարածքի կապիտալ մաքրում է կյանքի բոլոր ոլորտներում։ Եթե կա կյանքի մի ոլորտ, որը մարդու համար դժվար է շարունակել կամ օգուտ չի բերում, ապա նրան պարզապես կստիպեն այն ավարտել։ Սա վերաբերվում է ինչպես աշխատանքին, այնպես էլ հարաբերություններին և նախագծերին։ Կարող է լինել ձեր արժեքների վերանայում, բայց եթե ինչ-որ ոլորտ լավ է աշխատում, օրինակ հարաբերություններում, բիզնեսի ոլորտում ամեն ինչ լավ է, ապա այդ զուգընկերոջ, այդ բիզնեսի հետ գնում ենք հաջորդ փուլ։ Եթե երկար ժամանակ պատրաստվում եք ամուսնալուծվել, ապա դա կարող է տեղի ունենալ 9-ի տարում։ Եթե օրինակ 5-ում կա ամուսնալուծության վտանգ ազատության ցանկության պատճառով, ապա 9-ում ավարտելու ցանկության պատճառով է, այսինքն դրդապատճառները տարբեր են։ Կարող են վերադառնալ հին նախկին ընկերները, ծանոթները, վերականգնել որոշ հին հարաբերություններ։
Դուք նրան 10 տարի չեք տեսել եւ հանկարծ նա հայտնվեց եւ սկսեց ընկերության նոր փուլ։ Ընդհանուր առմամբ 9 պետք է մաքրի մտավոր եւ ֆիզիկական դաշտը։ Լավ կլինի ամբողջությամբ մաքրել ամբողջ աղբը եւ ֆիզիկական եւ մտավոր իմաստով։ Տանից հանել ամբողջ աղբը։ 9 տարում դուք կարող եք զբաղվել հոգեվոր աճով, բարեգործությամբ, օգնել մարդկանց, կատարել հետազոտություններ։